Մենք ունենք նաև սահմանների գործընթացում խախտված են երեխաների իրավունքները։ Այս աստիճան միլիտարիզացված սահմանային հատվածներ, որտեղ ապրում են քաղաքացիական բնակիչներ ու երեխաներ, դուք չեք կարող, եթե որևէ տեղ գտնեք, մեթոդ մատնանշան ասել, դա մարդու իրավունքների, երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային մեխանիզմներին համապատասխանում է, թե չէ։ Հիմա տեսեք ինչքան հարուստ մենք հիմքեր, լավատ է, որ խախտումներ կան, բայց ամեն դեպքում այդ փաստերը կան, եւ օրինակ նույն երեխաների հետ կապված հատուկ մեխանիզմներ կան ՄԱԿ-ի, չգիտեմ, Եվրոպայի խորհրդի եւ այլն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, որքան էլ որ ուզի, միջազգային կամ քաղաքական պրոցեսներ, միջպետական պրոցեսներ նախաձեռնելու իրավունք չի կարողանում, այդ իրավասությունը չի բավարարում։ Բայց այս բավարարումը իրավասությունը, որպեսզի հավաստի փաստեր ներկայացվեն այս բոլոր խախտումների մատնանշման բոլոր հիմքերը, եւ մենք դրանք ամբողջությամբ մեզ մոտ հավաքագրված է, եւ հիմքերի ամբողջությամբ մենք նաեւ այս ավարտական, չնայած ընթացքում անընդհատ ներկայացնում ենք, վարույթներ ունենք, բոլորը հարուցված է, ամիսներ շարունակ գրագրություն են ընթանում թե պետական մարմինների հետ, թե միջազգային կառույցների հետ, ամբողջ տեսքով դրանք ամբողջը կներկայացվեն։